որտեղ կան բազմազան նկար։ Մարտիրոս Սարյանի առանձնատան հատակագծի հեղինակն է Երևան քաղաքի մեծ ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանը։ Թանգարանի առաջին տնօրենն է եղել նկարչի որդի հայտնի կոմպոզիտոր Ղազարոս Սարյանը։ 2004 թվականից թանգարանի տնօրենն է նկարչի թոռնուհի Ռուզաննա Սարյանը։ Մարտիրոս Սարյանի թանգարանը առանձնահատուկ է նրանով, որ այնտեղ գտնվում են Մարտիրոսի վերջին տարիների նկարները։ Թանգարանի առաջին 50 նկարները նվեր է տվել հենց ինքը նկարիչը։ Այսօր պատկերասրահում գտնվում են 300-ից ավել նկարներ։ Վետերվարի 28-ին, նոր Նախիջևան քաղաքում։ Նրա նախնիները գաղթել են Գղրին, իսկ հետո տեղափոխվել նոր Նախիջևան։ Մարտիրոս Սարյանը սովորել է հայ-ռուսական համագործակցական դպրոցում, այնուհետև սովորել է քանդակագործության, գեղանկարչության և ճարտարապետության ուսումնարանները։ Սևան և Անի։ Առաջին շրջանում հրաժարվելով հոլանդական մտածելակերպից Սարյանը ստեղծեց իր նոր ոճը, որն անվանեցին Սարյանական։ 1907 թվականին Մարտիրոս Սարյանը մասնակցեց Կոլումբայա Ռոզա ցուցահանդեսին և ներկայացրեց հեքիաթներ և երազներ նկարաշարը։ Ստեղծագործության և վերջ շրջանում Մարտիրոս Սարյանը մեկնել է Կոստանդնուպոլիս, Եգիպտոս և Պարսկաստան։ Այդ շրջանում նկարված նկարները, որոնք ես հիմա կթարգեմ, իրական մոտիվներով են նկարված։ Նա նկարել է բանաններ, Կոստանդնուպոլիս, փողոց երեկո, Իվան Շչուկինի դիմանկարը, Պարսկական նատյուրմորտ, Գարեգին Լևոնյան, Եգիպտական գիշեր, դաշտային ծաղիկներ նկարներ։ Մեծ եղելի ժամանակ 1915 թվականին Մարտիրոս Սարյանը աշխատել է հայերին օգնող Մոսկվյան կոմիտեում։ Մեկնել է Չմիածին, Հովանես Թումանյանի և Գարեգին Ուսեփյանի հետ միասին ջանք չթափելով, օգնելով հայ ժողովրդին։ Տպավորություններից Մարտիրոս Սարյանը հոգեկան ցնցում է ստացել և տեղափոխվել է Թիֆլիս հիվանդանոց։ 1921 թվականին Մարտիրոս Սարյանը տեղափոխվել է Երևան և դարձել մասնական թանգարանի վարիչ։ Ձերը հիմնականում բախվում են Հայաստանի արվեստի պատկերասրահում, նաև ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, ԱՊՀ-ի և այլ քաղաքների մեծ լավագույն թանգարաններում։ Նկարչի նկարները հիմնականում պահվում են Հայաստանի արվեստի պատկերասրահում, ԱՄՆ-ի
եւ Ֆրանսիայի ԱՊՀ-ի երկրներում եւ այլ լավագույն թանգարաններում։ Հայաստանի Հանրապետությունում Մարտիրոս Սարյանի նկարով թողարկվել է թղթադրամ։ 23-րդ դարի մեծ նկարիչներից Գույնի Երևանի վարպետ։ Գույնը իրական հրաշք է, ասում էր նկարիչը։ Այնքան իմաստով խոսքեր են ասել, մեջբերում են նրանցից մի քանիսը։ Ես չգիտեմ, թե երբ է նկարիչը ծնվել իմ մեջ, երևի այն օրից, երբ լսում էի ես իմ ծնողների պատմություններն էի լսում մեր լեռնային աշխարհի մասին։ Ես երեխա ժամանակից սիրել եմ իմ հայրենիքը, Հայաստանը։ Ես համաձված եմ, որ ամեն ինչ Հողից սիրտը գտնվում է մարդու մեջ, ամենից սրտից է բում, ամենից սրտով է սկսում։ Ինչ եմ անում ես հիմա, ինչ կարող եմ անել, աշխատում եմ, աշխատելու ժամանակ չեմ մտածում։ Ինչ որ նկարում եմ, Հայաստան է դուրս գալիս, մեր լեռները, մեր ծորերը, մեր մարդիկ, մեր լույսը, մեր Արարատը։ Աշխատել ինքնամոռացում է, մեկ էլ տեսակ մի բան ստացվեց, տեսնում ես, որ քեզնից մի կտոր քեզ է նայում, և մի տեսակ երջանիկ ես դառնում։ Մարդուն իրավունք չէ տրված նայել արևին, այն հրաշքը, որ մարդուն կյանք է տալիս, ասում է, մի նայեր ինձ, այլապես կմոռանաս, իսկ կյանքն առանց քեզ չես տեսնի և չես զգա։ Երբ արևը մարդ նկարում է աչքով, և նկարիչը ուրբնությունը տվել է տեսնելու, նշանակում է նաև զգալու մեծ բարքև, նկարներում մարդու առջև բացահայտում է կյանքն իր գեղեցկության մեջ։ Ֆրանկոֆոնիայի միջոցառումների շրջանակում Մարտիրոս Սարյանի տուն թանգարանում կայացավ Սարյանի և Ֆրանսիա խորագրով քաղաք ցուցադրություն։ Հանդեսին մասնակցեցին ՀՀ մշակույթի նախարարները, դեսպանները, մշակույթի գործիչներ, հյուրեր։ Ցուցահանդեսը մեզ բոլորիս ևս մեկ անգամ հնարավորություն է ընձեռում ծանոթանալու սարյանական խորը աշխարհընկալմանը։ Այսօր ներկայացված են Սարյանի Փարիզյան շրջանի գործերը, որոնք նա ստեղծել է այնտեղ անցկացրած երկու կարճ տարիների ընթացքում։ Դրանք մեզ ծանոթ են միայն լուսանկարների միջոցով։ Նկարչի այս գործերը այժմ չկան Փարիզի ստունդարձի ճանապարհին նավի վրա բռնկված աղետի հրդեհի պատճառով։ ցուցահանդեսում առաջին անգամ ցուցադրվում են վարպետի հայտնի գազելներ կտավը, Մոսկվայի պետական Տրետակյովյան պատկերասրահի հավաքածուից, ինչպես նաև Կովկասյան քաղաքի փողոց Թիֆլիս կտավը։ Սա եգիպտական դիմակներ նկարն է, իսկ այս նկարը Կոստանդուպոլիս շներ նկարն է։ Ջրհորի մոտ շոգ օր նկարը նա նկարել է տեմպերա յուղաներով։ Հայի սիրտը բավարարում է։